ԱՄՆ-ի Զամթերկի և Դեգորակի գերատեսչությունը 4.7 հոկտեմբերի 20-ին թույլատրեց COVID-19-ի պատվաստանյութերի խտանող չափաբաժիները՝ Moderna-ի և Johnson & Johnson-ի ընկերությունների համար, նշելով, որ ամերիկացիները ազատ են ընտրելու նախ ընդراض պատվաստում տեսակը։ Այս որոշումը ճանապարհապացով միացյալ նահանգներում լրացուցիչ խտանող պատվաստումների զանգվածային իրարման համար վիրուսի խիստ վարակիչ Delta տարբերակի տարածման պայմաններում գերատեսչությունը նախկինում թույլատրել էր Pfizer-ի խտանող պատվաստումները, որը հավելյալ պաշտպանություն դրամադրեց 65-ից բ գործի հայwał խոցելի խմբերի համար Անցիալ շափաթ FDA-ի խորհրդատվական խումբը առաջարկեց թույլատրել նաև Moderna-ի պատվաստանյութի երրորդ շափի բաժինը։ Հանձնաժողովը նաև առաջարկեց թույլատրել Johnson & Johnson-ի պատվաստանյութի երկրորդ դեղաճափի պատվաստումը առաջինը ստանալուց առնվազն 2 ամիս անց նշում է Reuters գործակալությունը։ FDA-ն եւ AMN հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնը որոշակի ճշմարտանք էին լրացուցիչ պատվաստում թույլ տալու հարցում, այնվանից հետո երբ Սպիտակտուն օգոստոսին հայտարարեց խթանող պատվաստանյութի Հรัฐատվական խմբի նիստի ընթացքում ներկայացված նաև ԱՄՆ առողջապահության ազգային ինստիտուտի ուսումնասիրությունը տարբեր պատվաստանյութերի ստացման վերաբերյալ, ըստ որի 458 մարտի տարբեր ժամանակներում ստացել են Pfizer-ի, Moderna-ի եւ Janssen-ի գոնսն պատվաստանյութերը։ Стац վաստված դեղները ցույց են տալիս, որ այն մարտիկով, քեսկզբում ստացել են Ջոնսոնի վ Ջոնսոնի COVID-19-ի պատվաստանյութը ավելի ուժեղ իմունային համակարգ են ձեռք բերել, եթե պատվաստվել են Խթանիչ Pfizer-ը կամ Moderna-ի ճափաբաժնով, եւ որ տարբեր խթանող պատվաստանյութերով պատվաստվելն ավտանգի հասուն տարեհի անցած համար։ Շատ երկրներ ներառյալ Միացյալ Թագավորությունը զանգվածաբար կիրառել են AstraZeneca-ի պատվաստանյութի ըդ այլ պատվաստանյութերի կիրառման ռազմավարությունը, որն արկելված էր Միացյալ Նահանգների ու Հիվանդությունների վերահսկման կենտրոն կանի այն մասին թե մարդկանց ո՞ր խումբը պետք է ստանա մոդեռնա եւ Ջոնսեն-Ջոնսենի խթանիջ տեղաչափը այս առաջարկությունների հիման վրա ģերատեսչությունը կկայացնի վերջնական որոշում ģերատեսչության տվյալների համաձայն ոչ այլ ավելի քան 11 միլիոն մարդ ստացել է խթանիջ տեղաչափը արամավետյան ամերիկայի ձայն واշինգտոն